Նախագահների այս հանդիպումը միջնորդները պատրաստել են 14 ամիս։ Այդ ընթացքում Ադրբեջանը հրադադարից հետո առաջին անգամ կիրառել է ծանր զինատեսակներ։ Ինտենսիվ կրակի տակ է պահել Հայաստանի սահմանամերձ գյուղերը, սպանել ու վիրավորել է խաղաղ բնակիչների, առաջին անգամ կրակ է արձակել տանկից, առաջին անգամ արվածել է շփման գծից զգալի հեռավորության վրա։ Խոցել է ուղղաթիռ ռու ամբողջ աշխարհին ցուցադրել հայ օթաչուների սպանության նկատմամբ ազգային ոգևորությունը։ Այս զարգացումները ստեղծել են իրավիճակ, որտեղ կողմերի բևեռացված դիրքորոշումները մոտեցնելու եռանախագահների աշխատանքը տվել է անսպասելի էֆեկտ։ Հայ-ադրբեջանական հակաբևեռացման փոխարեն բևեռացել են ամբողջ աշխարհի ու Ադրբեջանի ընկալումները։ Սա վերջին հանդիպումն է Փարիզում 2014-ի հոկտեմբերի վերջին։ Հանդիպման պաշտոնական հաղորդագրությունը ընդգծում էր կողմերը կարևորել են համանախագահների աշխատանքն ու վստահության ամրապնդումը։ Նույնիսկ հատուկ նշվել էր, որ ընդգծվել է խաղաղ լուծման այլ ընտրանքի բացակայությունը։ Մեկ տարի անց կա բոլորովին այլ իրավիճակ։ Վերջին հանդիպումից երկու ամիս անց համանախագահներն առաջին անգամ խոսեցին հասցեական, Ադրբեջանին կոչ անելով հավատարիմ մնալ խաղաղ լուծման ուղղությամբ աշխատելու իր պարտավորությանը։ Տարվա ընթացքում եռանախագահները ևս մի քանի անգամ Ադրբեջանին հասցեական կոչ հղեցին, հասկացնելով, որ բանակցությունը այլ հարթակներ տեղափոխելն անթույլատրելի է, բայց Բաքուն շարունակում էր հակադրվել, ամեն անգամ հրապարակավ հակասելով Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի Միացյալ Դիրքորոշմանը, ամեն անգամ դժգոհելով բանակցային ֆորմատից, միջնորդների առաջարկներից, զսպող քայլերից։ Well, in our statement we mentioned that մեր հայտարարության մեջ մենք ասել ենք, որ կա ԵԱՀԿ հետաքննության անհրաժեշտություն եւ մեխանիզմ։ Մենք շատ մտահոգված ենք, հատկապես որ ծանր զինատեսակ է կիրառվում եւ անմեղ քաղաքացիական անձինք են զոհվում, որն անընդունելի է եւ պետք է խուսափել դրանից ապագայում։ Մենք ականատես ենք նրան, որ եթե սկզբում դրանք ավելի շատ դիվերսիոն գործողություններ էին, դիպուկահարների կրակոցներ, ապա այժմ արդեն ականանետներ եւ ծանր հրետանի։ Այս մտահոգություններին ի պատասխան Ադրբեջանը հայտարարում է, լարվածությունը կշարունակվի։ Ի պատասխան հայկական կողմն անցնում է պատժիչ գործողությունների։ Համացանցում տարածվում են դրանց տեսանյութերը։ Ստեղծված վիճակում բանակցելու գլխավոր նպատակը Ադրբեջանին բանակցության վերադարձնելն է։ Տեսնենք, Գաչովի այդ հանդիպումով Ադրբեջանին վերել իրական դաշտ Բաքվի ղեկավարությանը։ Համանախագահները Բաքվին բանակցության դաշտ բերելու ուղղությամբ ինտենսիվ աշխատում են։ Նախ Ռուսաստանը հստակ ցույց է տվել, որ Թուրքիայի օգնությանն ապավինելու համանախագահության ձևաչափը փոխելու Բաքվի փորձերը չի հանդուրժելու։ Միացյալ Նահանգներն էլ նախագահների հանդիպումից առաջ հայտարարում է, որ կողմ է միջադեպերը քննող առաջարկներին։ Դա արվում է կոնգրեսում Արցախի անկախության տոնին նվիրված միջոցառումից հետո։ Բացի այդ, Միացյալ Նահանգների Հելսինկյան կառավարական հանձնաժողովը կոնգրեսը ներկայացրել Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանող օրինագիծ, Եվրախորհրդի գլխավոր քարտուղարը Ադրբեջան է ուղարկել իր ներկայացուցիչներին մարդու իրավունքների դեմ իշխանության բռնությունները քննելու համար։ Բաքվի պատասխանը նույնն է, պաշտպանության նախարարը հայտարարում է, որ շարունակելու են խախտել հրադադարը, ու դրա հաջորդ օրը, նախագահների հանդիպումից 2 օր առաջ, Բաքուն իրականացնում է դիվերսիոն 3 փորձ, հայկական կողմը կանխում է, հասցնում կորուստներ ու հետ շպրտում դեպի բանակցային սեղան, իրականացնելով արդեն ոչ միայն հայկական, այլև միջազգային առաքելություն։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։